Հանրապետության հանրակրթական հաստատություններում Ստեփանակերտի օրվան նվիրված թեմատիկ մրցույթների կազմակերպումը արդեն ավանդույթ է դարձել։ Քաղաքապետարանի Բաքում ամփոփվել են նկարչության մրցույթի արդյունքները։ Մրցույթը անց է կացվել երկու փուլով, առաջին փուլը կայացել է դպրոցներում։ Դպրոցներից ուղարկել են արդեն պատրաստի նկարներ, դա մի այլ մրցույթ է, եւ հենց տեղում այստեղ մեր նկարիչները, մեր պատանի նկարիչները կնկարեն եւս մի այլ նկար։ Թեմատիկան չքնախ Ստեփանակերտս COVID-19-ի մեջ է։ Մրցույթը կազմակերպվել է հանրակրթական դպրոցների աշակերտների մասնակցությամբ։ Շատերն իրենց աշխատանքներում ներկայացրել են մայրաքաղաք համավարակից հետո, իսկ մյուսներն իրենց աշխատանքները ներկայացրել են այնպես, կարծես համավարակը չի վերջանալու։ Հիմա ներկայ են 22 աշակերտ, որոնցից 11-ը ներկայացրել են նկարներ եւ 12-ը արդեն տեղում կնկարեն։ Կարող եմ հավելել նաև, բացի այս մրցույթից, մենք անց ենք կացրել նաև ասմունքի մրցույթ Ստեփանակերտի օրվան նվիրված, այստեղ երեխաները հանդես են եկել իրենց ստեղծագործություններով, հենց իրենց ստեղծագործություններով, բայց խորագիրը նույններ։ Մրցույթի մասնակիցները քաղաքապետ Դավիթ Սարգսյանի կողմից արժանացել են պատվոգրերի, մրցանակակիցները նաև խրախուսական նվերների։ Թեման ընտրել եմ Արցախը համավարակի ժամանակ, նկարել եմ տարազով աղջիկներ, եկեղեցի, նուր, ինչը խորհրդանշում է Արցախին։ Նկարել եմ Ստեփանակերտը համավարակից հետո։ Բոլորի տրամադրությունը շատ լավ է, շատ ըրվաններ եւ քանի որ համավարակից հետո է Ստեփանակերտը, բոլոր դիմակները եւ ալկոգելները աղբանոցի մեջ է։ Ստեփանակերտի օրվա արդիվ կազմակերպել են նաև ասմունքի ու շարադրության մրցույթներ։ Դիանա Սարգսյան, Մերոժան Հայրապետյան, օր